թեկնածուն ներկայացնում է բարոյալքության դեմքով։ Մեր ազգակից եղբայրը ներկայացնում է բարոյալքության դեմքով։ Իմանաք, ձեր եղբայրը բարոյալքված է, կասեք մի անգամ էլ փորձի, մի օր էլ շարունակի, թե կասեք մի անգամ։ Ես պոկել եմ պաստառները չնախատեսված տեղից։ Մաքրել եմ իմ չափով քաղաքը։ Եվ ոստիկանները ինձ հարցնում էին, պահանջում էին, ծաղրում էին, էդ է իրականությունը, թե որ ես մաքրում ես, դե մյուսներն էլ մաքրի, եթե չես մաքրել, արի առանձին զրուցենք։ Գնացիք առանձին զրույցի։ Չգնացի առանձին զրույցի, ես Վանաձորի քաղաքացիական ասամբլեայից Հելսինկյան լավ բարեկամ ունեմ, Անտոն Իվչենկո, բայց համարը հեռախոսի մեջ չկար, մինչև ուզում էի համարը գտնեմ, քաշում էին ինձ, բրդում էին։ Ոստիկանները։ Բա դուք ստեղ էլ ուրիշ անելիք ունեք։ Ես ստեղ ուրիշ անելիք չունեմ։ Ես Էջմիածնեցի եմ, հա։ Դիտորդ չեմ, Դուք վստահված անձ առհասարակ, չեմ։ եթե մյուս թեկնածուներին է տեսնեք չնախատեսված վայրում, նույն գործելաոճն է լինելու ձեզ։ Պարտադիր չի ինձ համար, քաղաքապետարանը աշխատողներ ունի, այն աշխատողները, ովքեր քաղաքացիական պայմանագրի հորդորով իրենց պահանջով կամ չգիտեմ ինչ քաղաքում բարձրահարկերին պաստառներ էին գցում։ Նրանք պիտի մաքրեն։ Քաղաքապետարանի գործն է։ Հա, կա հակասություն, այն մարդիկ, որ ովքեր ամեն կերպ դավերով, խարդավանքով, կեղծիքով ուզում են ընտրվել, իրանք չեն մաքրի իրենց պաստառները։ Աշխատացնում են այդ մարդկանց, գործատեղ ա, չեն մաքրի։ Բայց իրանց գործն ա քաղաքը մաքրել, իմ գործը չի։ Ես այսքան եմ հարկ համարել։ Եվ իհարկե էլի չնախատեսված տեղ ՔՊ-ի պաստառները տեսնելուց կմաքրեմ, որովհետև ներկայացնում Միայն է բան։ ՔՊ-ի դա է, հարցը իմ դա էր։ Միայն ՔՊ-ի, թե առհասարակ, Օ, եթե չէ, ես տեսնեք։ կվերցնեմ չնախատեսված տեղից նաև Հարություն Մկրտչյանի պաստառները, ով ևս բարոյալքության դեմք է։ Մյուս թեկնածուներին է, եթե չնախատեսված Իմ վայրում գործը տեսնեք։ չի, իմ գործը չի։ Այսինքն ձեր գործը Մաքրելը։ միայն ՔՊ-ի Իմ պաստառները գործը չի, հեռացնելն է։ էս էլ իմ գործը չի։ Բայց ես բարոյալքության դեմքը չեմ ուզում տեսնել։